Շիրակի մարզում տեղ ունեցած ողբերգական վթարից հետո ես ուզում եմ ևս մեկ անգամ արձանագրել, որ հենց դեպքից անմիջապես հետո մենք փորձել ենք հասկանալ, թե ինչ կարող էին անել մեր ծառայությունները վթարը կանխարգելելու համար։ Առաջին միտքն այն էր, որ եթե օրինակ ավտոմեքենաների կամ վարորդների փաստաթղթերի հետ ինչ-որ բան այն չէ, մենք կարող ենք վերապահում ներկայացնել ոստիկանությանը, որ ինչի այս ճանապարհին չեք հայտնաբերել այդ մեքենաները, որ պատշաճ փաստաթղթեր չունեն, բայց շատ արագ արձանագրեցինք, որ և վարորդական իրավունքներն են իրավազոր, ընդ որում մենք նաև վարորդների վարորդական խախտումների հետագիծն ենք դուրս բերել, ոչ մի առանձնահատուկ բան չկա, այսինքն չենք էլ կարող ասել, որ վարորդները առանձնահատուկ խախտումների հակված են եղել, կարծում եմ այնպիսի խախտումներ են, որ յուրաքանչյուր վարորդի հետ անպայման, ոչ թե մեծ հավանականությամբ, այլ անպայման տեղի ունեն, ասենք սահմանված արագություն 2 կիլոմետր ժամ խախտելու համար տուգանվել, եւ այլն եւ այլն, ասենք կար մի լույսի տակ գիծը հատել, այդ կարգի խախտումներ են, մեքենաները ապահովագրված, տեխնիկական զննում անցած, և դեպքը ըստ ամենայնի քննությունը կպարզի, չնայած ունենք որևէ տեղեկություն, քննության հետ կապված որևէ նորություն ունենք, պարոն Քյարամյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ։ Դեպքի վերաբերյալ փորձակննություն է նշանակված, փորձակննության արդյունքով կհասկանանք, կարծյոք խախտում թե ոչ, եթե կարձանագրվի խախտում, ապա փորձագետը նաև կասի, թե ով է մեղավոր։ Շնորհակալություն։ Այսինքն ոչ մի նոր արտառոս տեղեկություն, բացի այն, որ մինչև այս պահ ունեցել ենք կամ հենց առաջին օր ունեցել ենք, նոր որևէ արտառոս տվյալ դուրս բերված չի։ Չկան այդպիսիք, պարոն վարչապետ։ Շատ լավ։ Դե, սպասենք քննության արդյունքներին, ամեն դեպքում ես կարծում եմ, որ երթևեկության, անվտանգության ապահովման հետ կապված մեր միջոցառումները պետք է լինեն շարունակական, դուք գիտեք նաև, որ փոխվարչապետի գլխավորությամբ գործում է ճանապարհային երթևեկության, անվտանգության ապահովման բարձրացնելուն ուղված աշխատանքային խումբ, որը փորձում է վերլուծել, թե վթարների պատճառները սև կետեր կոչված հատվածներն են դուրս բերվում, որտեղ վթարների հաճախ դեպքեր են գրանցվում և այդտեղ երթևեկության կարգն է փոխում և այլն և այսպես շարունակ, բայց սա մի աշխատանք է, որ անընդհատ պետք է արվի, ընդ որում անկախ նրանից մենք որևէ այսպիսի մեծ մասշտաբի ողբերգության հետ առարեսվում ենք, թե չենք առարեսվում, իհարկե նաև սա նշանակում է, որ ոստիկանությունը պետք է շատ ուշադիր լինի, ընդ որում դեպքից առաջ ես առիթ եմ ունեցել ներքին գործերի նախարար հետ այդ թեմայով խոսել եմ, որ առավել ևս հին արտադրության բեռնատարների տեխնիկական վիճակի հետ կապված բարեկային ոստիկանությունը հատկապես պետք է շատ ուշադիր լինի, որովհետև, բայց սա ես նաև առաջին հարցը, որ ինձ մոտ ծագեց այդ էր, թե արդյոք այն հնարավոր դեպքերը, որ նախարարը քննարկել եմ, այդ դեպքին է վերաբերվում, որովհետև իմ քննարկած դեպքը վերաբերվում էր նրան, որ հին տարեթվի արտադրության բեռնատարները սովորաբար շատ հաճախ հետնամասում զգուշացնող լույսերը չեն լինում և այլն, և այդպիսի բախումներ են լինում նույնիսկ այնված տեղում, և առաջին հարցը էդ էր, թե որ էլի հերթական անգամ ուշացանք և այդ գործողությունները չկարողացանք հասցնել անել, բայց պարզվեց, որ բախումը եղել է ճակատային, ինչը այդ տրամաբանությունից դուրս է։